Մայրենի, 4-րդ դասարան, դաս 22։ Վարդան Այգեկցի, Առյուծը, գայլը և աղվեսը։ Առյուծը, գայլը և աղվեսը եղբայրացան ու որսի ելան։ Գտան մի խոյ, մի մաքի և մի գառ։ Ճաշի ժամին առյուծը գայլին ասաց. «Մեր մեջ բաժանիր որսը»։ Գայլն ասաց. «Ով թագավոր, Աստված արդեն բաժանել է, խոյը քեզ, մաքին ինձ, իսկ գառը աղվեսին»։ Առյուծը զարյանալով ապտակեց գայլի ծնոտին, գայլի աչքերը դուրս թռան, նա նստեց ու դառնաղի լաց եղավ։ Առյուծն ասաց աղվեսին. «Ոչխարները բաժանիր մեր մեջ»։ Աղվեսն ասաց. «Ով թագավոր, Աստված արդեն բաժանել է, խոյը քեզ ճաշին, մաքին քեզ նախընթրիքին, գառը քեզ ընթրիքին»։ Եվ առյուծն ասաց. «Խորամանկ աղվես, քեզ ով սովորեցրեց այդպես ճիշտ բաժանել»։ Աղվեսը պատասխանեց. «Ինձ սովորեցրին գայլի աչքերը, որ դուրս թռան»։ Ուղղագրական բառերն են առյուծ, ոչխար, ընթրիք։ Հանելուկ. կենդանի է վայրի, քնքուշ ու թանկ մորթի ունի, ինքը ագահ խորամանկ, բույնը 1000 ծակ ունի։ Աղվես. առած ասացվածք. անալի կերակուրին ճար կա, անալի խելքին ճար չկա։ Բառերի գանձատուփ. խոյը արու ոչխարն է։ Ինչ են ասում էգ ոչխարին և ոչխարի ձագին։ Պատասխանը գտիր առակում։ Էգ ոչխարին ասում են մաքի, ոչխարի ձագին ասում են գառ։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ։ Աղվեսն ինչպես է կոչում առյուծին։ Առյուծն ինչ բառով է բնութագրում աղվեսին։ Առյուծի արածն արդար էր։ Ըստ նմուշի բաժանել, բաժանիր, խաղալ, խաղա, գրիր, օրհնել, հարգել, կարդալ, գնալ բառերի համապատասխան ձևերը։ Օգնել, օգնիր, հարգել, հարգիր, կարդալ, կարդա, գնալ, գնա։ Գրածներիցդ երկուսը գործածիր նախադասությունների մեջ։ Արմինե, գնա ինձ համար ջուր բեր։ Հարգիր քեզանից մեծերին, ասաց ուսուցչուհին։ Ինչ բառեր կավելացնես քո գրած նախադասություններին խոսքդ ավելի բարեկիրթ դարձնելու համար։ Գնա ինձ համար մի բաժակ ջուր բեր, խնդրում եմ։ Որպեսզի քեզ համար լավ լինի, հարգիր քեզանից մեծերին, ասաց ուսուցչուհին։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Պատմիր, թե ինչ ես սիրում ուտել նախաճաշին և ընթրիքին։ Հայերը տոնական ինչ ճաշատեսակներ են պատրաստում։ Թե ինչ ես սիրում ուտել նախաճաշին և ընթրիքին, կասես դու։ Իսկ հայկական տոնական ճաշատեսակներից են տոլման, խորովածը, հարիսան։ Դադարի պահ։ Լուսանկարների շրջանակների գույներով որոշիր կենդանիների անունները։ Փոք, լուսան, հովազ, ռնգեղջյուր։